Capodul unui jucător de scambar chechie. Au venit în față la spaima Nerovini. Am zis, dacă știi de ieri, se vede de față spaima Nerovini, capodul unui. Ես բանկերի հետ հանդիպել եմ, խոսել ենք ներողացված պայմաններով։ Դուք հանդիպել եք։ Մենք խոսել ենք սուբսիդավորված տոկոսների եւ ավելի մաչելի տոկոսադրույքը վարկի դրամադրում։ Դա նախատեսվում է 2018 թվականին։ Բոլոր կառավարության ծրագրում նշված են գետերը, որոնք իրագործվելու են մաչելի տոկոսադրույքով վարկերի դրամադրմամբ, դա նախատեսվում է 2018 թվականին։ Իսկ հարցություն կա նաեւ, որ սուբսիդավորման հետ կապված ինչի սուբսիդավորում։ Պարկերի կողմից։ Չէ, չի սարացվել, ինքը բաժանված է երկու կիսամյակի, առաջին կիսամյակը արվել է, երկրորդ կիսամյակի նախապայմաններն են փոխում, որով որ այդտեղ նոր պայմաններով կդառնան։ Այսինքն որ ուղղությամբ դեպի գյուղատեսության զարգացում։ Այսինքն երբ որ կհաստատեն, ավելի մաչելի են ուզում։ Գյուղացիների ինչ փոխատուցում օգտվում են տրվելու ինչ-որ վիճակ ինչ-որ հիմա կենտրոնական բանկը իր կողմից սկսել է արդեն աշխատանքներ ուսումնասիրելու դժվարացների վարկային գծերը մայր գումարի մարման հետաձգման ժամանակահատվածը որոշելու ինչ վերաբերվում է հողի հարկի եւ ջրի վարձի հետ կապված, դա ուսումնասիրվում է տարածքային կառավարության իսկ բուն հաստատված վնասը, պարոն նախարար, բուն հաստատված վնասին որևէ փոխհատուցում կտրամադրի։ Իսկ երբևիցե այդպես փոխհատուցում եղել է Հայաստանում։ Գումար հնարավոր չի տա։ Ինչևապահովագրական համակարգը չլինի, չեն կարող փոխհատուցել։ Դա այդքան միջոց, որ փոխհատուցի բուն հաստատված վնասը։ Կա ինչքան վնասը հաստատվել։ Եթե մենք վերցնենք անցյալ տարվա հաշվարկներով, որ մոտավորապես 32-ից 36 միլիարդ է ընդհանուր եղել վնասը, բայց դա ծախսի վնասը չէ, դա չստացված եկամուտի ասոցիացիայի գնահատումը։ Որ այդքան գումար ու կարծիքով, չէ, անցյալ տարի ամբողջ յուրատեսությունում հաստատված վնասը, որը հաշվարկվել էր բնակլիմայական աղետներից։ Հետևաբար միայն ապահովագրությունը, ապահովագրական համակարգի ներդրումը մենք կարող ենք խոսել փոխհատուցման եւ զուգացիական տնտեսության ավելի լավ կյանքի մասին, կամ ավելի ապահովված տնտեսության մասին։ 18-ից սկսելու ենք պիլոտը 3 տարի է տրված, փորձելու ենք ավելի արագ անել, բայց քանի որ դեռ Գերմանիայի հարաբերության հետ համատեղ ծրագիր է, ապա արդեն մենք իրենց հետ պետք է բանացնենք, ինչքան կարող են պետք է մշակեն, ինչքան կարող են պետք է կարողանան արտադրանք տան, բայց եթե մենք գնահատում ենք բնակլիմայական աղետներից վնասը ընդհանուր գյուղատնտեսության մեջ, դա տոկոսը կազմում է 5%-ից ցածր։ Իսկ մենք խոսում ենք այսօր ամբողջ գյուղատնտեսության 5%-ից ցածր ստացած վնասի մասին։ Դա բարենպաստ պայմանը ստեղծում ապահովագրական համակարգ ներդնելու եւ ներգրավելու համար։ Իրենց համար դա կլինի հետաքրքիր, որովհետեւ վնասի տոկոսը այնքան բարձր չի։ Բայց այնուամենայնիվ դա չի նշանակում, որ վնասվածը պետք է դրանից չի օգտվում, պետք է հեռացվի հայտարարությունից, հա, որ բայց լինում է այդպես։